ծայրահեղությունների ուրացման շրջան ենք թևակոխել, աշխարհը ականատեսելինելու նոր պատերազմների, մահացությունների գույժերը շատանալու են, եսասիրության զոհ են դառնալու ինքնահավանները, որդին կուրանա հորը, դուստրը մորը։ Զգուշացնում եմ, մաքրվեք մեղքերից։ Դավաճաններ, ձեզ սպասում են դաժան օրեր, հոգեկան խանգարումներ, ողբերգությունների միջոցով փշուր-փշուր եք լինելու։ Նման կանխատեսում է իրականացրել աստղաբան Էլիա Հովանիսյանը, չշրջանցելով նաև Հայաստանի սպասվող իրադարձությունները, և ահա, ըստ աստղաբանի, Հայաստանը ոտքի է կանգնելու, բայց ոչ մոտ ապագայում։ Դեռ դաժանությունների կորուստների շրջան պետք է հաղթահարենք, առնվազն մինչև 2040 թվականը Հայաստանին փորձությունների շրջան է սպասվում։